խաղաղություն ձեզ ինձ սիրելի ժողովուրդ։ Հիսուս սիրում ա ձեզ, ես էլ սիրում եմ ձեզ։ Մենք հաճախակի մարդկանց ասում ենք, որ Աստված քեզ սիրում ա։ Այո, Աստված սիրում ա, բայց այդ մարդը քո սիրո կարիքներ ունի։ Նա քո սիրո կարիք ունի։ Եվ ուզում ա, որպեսզի այդ Աստվածային սերը նա տեսնի քեզանից։ Մենք պիտի նայենք հետևյալին։ Պերգամոնի եկեղեցու հրեշտակին գրիր։ Այսպես է ասում նա, որ երկսայրին սուր ունի։ Գիտեմ քո գործերը։ Մենք նկատում ենք, որ Աստված երբևիցե ամենափոքր գործը անգամ չի ուրանում։ Մենք նկատում ենք, որ Աստված մարդուն շատ շնորհակալ վերաբերմունքը ցույց տալիս։ Աստված երբեք չի ուրանա քո ամենափոքր գործը, նա ասում է, եթե դու որևիցե մեկին մի գավաթ սառը ջուր տաս, ապա դա դատաստանի օրը սա պիտի չմոռացվի։ Դրա համար Տերը Պերգամոնի եկեղեցու հրեշտակին գրելիս ասում է, ես չեմ մոռացել քո գործը, անիկա փոքր է, բայց ես չեմ մոռացել։ Բայց բերենք նկատենք, թե ինչու Պերգամոնի եկեղեցու գործը փոքր էր։ Ինչն է պատճառը։ Հեղինակը, այսինքն Աստծո որդի Հիսուս Քրիստոսը, այս նամակի մեջ իրեն ներկայացնում է որպես մեկը, որը ունի երկսայրի սուր։ Այսինքն թուր, որը երկու կողմեր սուր է, այսինքն կտրում է և աջ, և ձախ։ Եվ նա գրում է այսպես, որ գիտեմ քո գործերը, և այն, որ դու ապրում ես այնտեղ, որտեղ Սատանայի աթոռն է։ Ես ուզում եմ այսօր ուշադրություն դարձնենք Սատանայի աթոռի վրա։ Ռուսերեն գրված է «Գիդե պրիստոլ Սատանի», այսինքն որտեղ Սատանայի գահն է։ Որպեսզի մենք բացատրենք, թե ինչ է Սատանայի գահը, մենք պետք է բացատրենք, թե ինչ է Աստծո գահը։ Բերեք նայենք Աստծո մնալու տեղը։ Այստեղ այս նամակի մեջ պետք է կարդանք, որ դու ապրում ես այնտեղ, որտեղ ապրում է Սատանան։ Ռուսերեն գրված է «Գիդե ժիվյոտ դյավոլ», այսինքն որտեղ ապրում է հրեշը։ Այսինքն Սատանան կամ հրեշը նույն բաներն են։ Մենք ես խոսքերից հաճախակի փախչում ենք, թե կոս պետք է չփախչենք։ Եվ հաճախակի մեր շուրթերին ես խոսքերը պետք է չվրցնենք։ Նա արժան չէ, որպեսզի մենք վրցնենք ես խոսքերը մեր շուրթերին։ Բայց մենք նաև պետք է չվախենանք ու պետք է չխուսափենք մեր թշնամուց, որովհետև մենք պետք է իմանանք, թե նա ով է և ինչ կարող է անել և ինչ չի կարող անել։ Հասկանում եք թե չէ։ Եվ երբ կարող է անել։ Մենք պետք է հանգամանք նայենք։ Եվ այսպես Պերգամոնին ուղղված այս նամակի մեջ Տեր Հիսուս Քրիստոսը ներկայացնում է, որ Սատանան ունի գահ։ Մենք ասում ենք Սամոսած գրքի մեջ հետևյալը. «Ժիվուշի վ սլավословии Իսրայելя», Իսրայելի գովաբանությունների մեջ բնակողը։ Մենք նկատում ենք, որ Աստված բնակվում է Իսրայելի գովաբանությունների մեջ։ Ու մենք տեսնում ենք, որ որտեղ Աստծո գահը, Տերը ասեց, «Կբերես ուխտերդ այնտեղ, որտեղ որ ես պիտի դնեմ իմ անունը, որտեղ պիտի մնար Տերոջ անունը»։ Անունը Աստծո պիտի լիներ այնտեղ, որտեղ որ ուխտի տապանակն էր։ Որտեղ որ Աստված դնում էր ուխտի տապանակը, այնտեղ Աստծո անունն էր, և Իսրայելը տարին 3 անգամ պիտի բոլոր տղամարդիկ հավաքվային այնտեղ զոհաբերություն կատարելու, տոնակատարություն կատարելու։ Տերը փառավորվի, և մենք նկատում ենք այստեղ մի հետաքրքիր պարագա։ Եթե Աստված դնում է իր գահը այնտեղ, որտեղ որ նա գողաբանությունների մեջ բնակող է, այսինքն իր տունը այնտեղ է, որտեղ ինքը բնակվում է, և Աստված ինչ է ասում, «Երկինքը իմ բնակավայրն է, երկինքը իմ աթոռն է, իսկ երկիրը իմ ոտքերի պատվանդանը»։ Որտեղ պիտի ինձի համար տուն կառուցեք։ Սատանան գիտի, որ Աստված այնքան ահռելի, այնքան մեծ է ու անսահմանափակ, որ նա որևիցե տեղ չի կարա պարփակվի, և գիտի, որ Սաղմոս 2 մարգարեական ասում է, որ Աստված բնակվում է իր ժողովրդի փառաբանությունների մեջ, գովաբանությունների մեջ, և Սատանան ուզում է, որպես ինքը բնակվի մեկ այլ բանի մեջ, որտեղ։ Հայտնության 13-րդ գլխի 4-րդ խոսքի մեջ մենք նկատում ենք այս խոսքերը, որ «Եվ անոր պիտի երկրպագեն ասելով», այսինքն Սատանային, հրեշին, երկրպագեն, պիտի երկրպագեն ասելով, ինչ անելով, ասելով։ Այսինքն մենք նկատում ենք, որ մարդը երկրպագում է Սատանային ոչ թե կոնկրետ ֆիզիկական ինչ-որ գործողությամբ, թե կուզ դա էլ կարող է համարվի երկրպագություն, բայց ասելով, որտեղից է գալիս ասելը, համոզմունքից, ով է այս գազանի նման և ով կարող է նրա հետ պատերազմել։ Այսինքն, երբ որ մարդու սրտի մեջ կա մի բան ու տեսնում է, որ իր թշնամին ամենազորավորն է, այն համոզմունքը, որ մարդը ունենում է, որ թշնամին զորավոր է և կա արդյոք մի ուշ նրա դեմ պատերազմելու, այդ ստեղծա երկրպագություն է։ Երբ որ դու
մտածում ես, որ քո հայրենությունը զորավոր է։ Ու այլևս բժշկություն չկա։ Երբ որ դու մտածում ես, որ քո իրադրությունը ընտանեկան զորավոր է, ու սա բժշկություն չունի։ Երբ որ դու մտածում ես, որ քո կյանքը, ինչ որ իրադրություն, ինչ որ գործողություն, ամենափոքր ու ամենամեծ բանը, ինչ կատարվել է նեգատիվ ձևով քո կյանքում, որ սա զորավոր է, ու դու չգիտես սա երկը ինչպես է, ու դու չես էլ տեսնում ես երկու ասում ես չի լինի, սա քո երկրպագությունն է սատանային։ Դու մտածում ես, որ նա զորավոր է, եւ ես իրադրությունը քո արչեվ կայացրել է, եւ դու մտածում ես, որ այլևս ել չկա։ Բայց օրհնյալ է Տերոջ անունը։ Ոչ ոք Աստծո դեմ չի կարա։ Ոչ ոք այն Աստվածը, որին մենք կոչում ենք Աստված, այն Աստվածը, որին մենք ասում ենք Արարիչ, նա զորավոր է։ Եվ Հիսուս ասեց. Ես ձեզ հանձնում եմ իմ հորս ձեռքերից մեջ, ձեռքերի մեջ, ոչ ոք ձեզ նրա ձեռքերի չի կարա ապշակի, իմ հայրս ամենեն զորավոր է։ Ամեն, հալելույա։ Բար Քրիստոսին։ Հիմա Սատանան իր գահը ուզում է ներկայացնի այնպես, որ որտեղ որ նրան երկրպագողներն են, այնտեղ նրա գահն է։ Որտեղ կա երկրպագություն, նրա նկատմամբ այնտեղ նրա գահն է։ Եթե Աստված ապրում է իրեն գովաբանողների գովաբանության մեջ, ապա Սատանան ապրում է իրեն երկրպագողների երկրպագության մեջ։ Այստեղ է նրա գահը։ Եվ որտեղ է ինքը ապրում, որտեղ է նա ապրում, իսկ որտեղ է Աստված ապրում, նա սովորում է Աստծուց, Սատանան ինքը ոչինչ չունի, նա ոչինչ չունի, նա ուժազրկված է, նա զինաթափված է, Քրիստոս Հիսուսը Գողգոթայի խաչին նրան լիովին զերոացրեց, նրան բանկրոտ դարձրեց, եւ նա այլևս իշխանություն չունի։ Եթե նա մահվան վրա իշխանություններ, այսօր նա չունի։ Եթե դժողքի մեջ ինչ որ բան կար, որ նրան պատկանում էր, ոչինչ չի պատկանում։ Դժողքի եւ մահվան բալանիները ում ձեռքին են։ Հիսուս Քրիստոսի ձեռքին են։ Հալելույա։ Մի բան կար, որի անունը մահ էր, եւ ահա Քրիստոսը այդ մահին ախտեց, եւ ինքը ասում է՝ մահվան եւ դժողքի բալանիները ինձ ձեռքին են։ Ես մեռած եմ, ես կյանքել եմ հավիտյանս հավիտենից։ Եվ այստեղ ես նա եմ, որ ունի երկսայրի սուր։ Եվ ահա Սատանան ապրում է քո մեջ, եւ դու իմ հավատքը չուրացար։ Նույնիսկ այն օրերին, երբ որ քո մոտ սպանվեց իմ հավատարիմ ծառա Անտիպասը։ Ես ուզում եմ ասեմ, ով է Անտիպասը։ Ով է Անտիպասը։ Նրա մասին աստվածաշունչը ոչինչ չի ասում։ Ոչ մի բան։ Միայն այստեղ է հիշվում Անտիպասի մասին։ Բայց մենք հասկանում ենք, որ սա մի պերսոնա է, որը հավատարիմ էր Աստծուն։ Անկամ այն դեպքում, երբ որ սպանում էին, մահը եկել էր, անգամ այդ դեպքում, որ սպանում էին, նա հավատարիմ էր Աստծուն։ Վերցրու Անտիպասին քո կերպարի մեջ։ Եվ ինչի՞ պիտի տերը սա թույլ տա։ Հիշեք մի բան, ուշադիր լսեք ու չմոռանաք։ Եհովա Աստվածը Արարիչի երկնքի ու երկրի ստեղծեց։ Մենք գիտենք երեք երկինքների մասին, ես չգիտեմ ինչեր կա, բայց Աստվածաշունչը խոսում է երեք երկինքների մասին։ Երրորդ երկնքի մեջ տերը տեղադրել է դրախտը, Հիսուս Քրիստոսի բերանով Պողոս Արաքյալը, երկրորդ Կորինթացի 12 գլխի մեջ ներկայացնում է, որ ինքը մինչև երրորդ երկինք, մինչև դրախտը փշտակվեցավ։ Այս մասին ես մեկ։ Երկրորդ երկնքի մեջ մեկը նկատում ենք գրվածը Եփեսացի 6-րդ գլխի մեջ, որ կան զորություններ եւ իշխանություններ ու պետություններ, եւ դա դիվային զորություններ է, եւ Աստված երրորդ երկինքը պատեց երկրորդ երկնքով, դիվային խավարով, խավարով, նա պատեց խավարով։ Ուզում եմ քեզ ասեմ, որ դու խավարից չվախենաս։ Ես քեզ ուզում եմ ներկայացնեմ, որ Պետրոս Առաքյալը ներկայացնում է, որ Աստված բարձանալով իրեն դեմ դուրս եկավ հրեշտակների նկատմամբ, գրված է, որ դժոխային կապերով խավարի մեջ նրանց կապեց։ Այսինքն խավարը կապանք է Սատանայի համար։ Հանկարծ մեկը չմտածի, որ այդ խավարը Սատանան է իրենց ներկայացնում խավար։ Սատանան իրենից ոչ խավար է, ոչ էլ լույս է ներկայացնում, նա չունի ոչինչ։ Ինչ կա Աստծուն է պատկանում։ Աստված մենատեր է, մենաշնոր է, Աստված միակն է, որ իշխում է ամեն ինչի վրա ու ամեն մեկի վրա։ Ոչ ոք Աստծու դեմ չի կարա։ Մենք ունենք շնորհ Տերոջից ստացած, որ այսօր Քրիստոսով Աստծուն փոքր շատ է ճանաչելով այստեղ են գտնվում։ Եվ այն խավարը, որ տարածված է ի սկզբանե, ինչպես գրված է Սնդոս գրքի մեջ առաջի գլխում, որ եւ անդունդի վրա խավար կար, այդ խավարը Աստծուց է, Աստված է ստեղծում խավարը։ 45-րդ գլուխ 7-րդ խոսք Եսայի մարգարեություն, նա է ստեղծում խավարը։ Ոչ ոք չի կարա ոչինչ ստեղծի բացի Աստծուց, բայց Սատանան օգտագործելով այս պահը աշխատում է Աստծուն ստեղծակորտությունը մեր դեմ օգտագործի, որպես թե մենք վախենանք խավարից, խավարից, երբ որ մենք չգիտենք պատասխան Աստծուց,
մենք չենք ստանում մարգարեություն, խավարից երբ որ մենք երազներ չենք տեսնում, խավարից երբ որ Աստուհի խոսքը մեզ չի բացվում, խավարից երբ որ մենք չենք կարողանում լուծում տալ մեր խնդրին, մտածենք սա խավար է ու վախենանք, որ Սատանան ինչ որ բան անեց։ Սատանան ոչ մի բան քո կյանքում չի կարողանա անի, եթե Տերը թույլ չտա։ Իսկ եթե Տերը թույլ է տվել քո կյանքում որևիցե գործողություն, ճարտել են ապակի Փառք Աստծո դրամար, 10 ապակի պիտի փոխես, բայց դու Տերո չհավատալին պիտի գտնվես, օրհնյալա Տերո չանունը, Փառք Քրիստոսին։ Եվ հիմա տեսեք, ի՞նչ հետաքրքիր պարագագոյություն ունի։ Եթե մի բան քո կյանքի մեջ թույլ ատրվում է, նշանակում է սա նաև վերահսկվում է։ Քո հայրը, նա արարիչը, եթե թույլ է տվել, որ Դևը ինչ որ բան անի քո կյանքի մեջ, ուրեմն նաև վերահսկում է, որ ավել ոչինչ չանի, ավել ոչինչ չանի։ Եվ գրված է, որ դու հավատարիմ գտնվեցիր ինձ նույնիսկ այն օրերին, երբ որ քո մոտ, որտեղ ապրում է Սատանան, սպանվի իմ անտիպաստարան։ Ես ուզում եմ քեզ ասեմ, Քրիստոս ասեց, որ դու ես այս աշխարհի լույսը։ Եթե Աստված իրեն պատեց խավարով, մեգով, այսինքն այդ դևերով կամ այլ խավարով նա պատեց, դու մի զարմանա ու մի վախենա, դու մի զարհուրի, երբ որ քեզ շրջապատում է կրկնակի խավարը։ Եթե քեզ շրջապատում է խավարը, ուրեմն դու լույս ես։ Եթե քեզ շրջապատում է խավարը, ուրեմն դու լույս ես։ Սա մի հատ ինդիկատոր է, որ պետք է ինդիկացիան է քո կյանքի մեջ։ Եվ դու տեսնես, որ եթե քո վրա կա հարձակում, ուրեմն դու կենթանի ես հոգևոր աշխարհի մեջ։ Եթե քո վրա հարձակում չկա, դու հոգևոր աշխարհի մեջ մեռած ես կամ քնած։ Եղբոր բերանով ասվեց, վեր կաց ով քնած եւ հարություն առ մեռելներից, վեր կաց եւ հարություն առ, օրհնյալ է Տերը ճանունը։ Ամեն։ Եվ այստեղ ասում է, Նոեմեյ նեմոգը против тебя, բացկո դեմ մի փոքր բան ունեմ, Տեր ենք անգեղեցիկ է։ Ուրիշ եկեղեցին են ասում է, բայց կոմե քո դեմ բան ունեմ, այստեղ ասում է, քո դեմ մի փոքր բան ունեմ, ի՞նչ։ Որովհետև քո մեջ կան մեխանիզմները, որ ինչպես որ Բաղամը սովորացրեց Բաղակին, որպես Իսրայելի որդիներին սովորեցնի կրկի միս ուտել եւ բռնկանան, այդպես էլ քո մեջ կան մեխանիզմները, որոնք որ Նիկողայեսյան վարդապետությունը բռնացեն։ Նիկողայեսյան վարդապետությունը մեկ ասեն նկատեցին, եւ այս հասից թղթի մեջ, որ հետեւյալն էր. Մենք Նիկողայեսին որտեղ ենք հանդիպում։ Գործարակելով 6-րդ գլխի մեջ։ Ինչպես ենք հանդիպում Նիկողայեսին։ Նա 7 սարկավակներից մեկն էր։ Ինչու սարկավակներ ընտրվեցին, դե որովհետև Պաղեստինյան որթևարի կանայք ավելի լավ էին սպասարկվում, քան թե հելենախոս որթևարի կանայք։ Նա եկել էին հելենական տարածքից եւ նա քիչ ուտելիք էին տալիս։ Ինչ որ բան այնպես չէր կատարվում։ Իսկ այստեղ Պաղեստինյան հրեաներին, նա որթևարիներին լավ էին կերակրում։ Կար մարդապաշտություն, կար կողմնապահություն, կար մի իրավիճակ, որը որ պիտի ազդեր։ Բայց ի՞նչ կապ ունի կրապաշտությունը եւ սա, բանից պարզվում է, ցանկացած իրադրություն, որը որ քեզ հարստում է Աստուծո, սա կրապաշտություն է։ Մարդապաշտությունը դա կրապաշտություն է, կողմնապահությունը դա կրապաշտություն է, ցանկացած բան, որը որ քեզ Աստուծո օգու դիքից նա դաշտից հեռացնում է, դա կրապաշտություն է։ Ինչպես եւ եղբորս Բերանով ասվեցավ, այստեղ մենք հրաշալի խոսքեր լսեցինք։ Մենք պիտի նկատենք սա։ Եվ Աստված կամենում է, որպես սա վերացնի, ասում է, թող ապաշխարեն, եթե ոչ կդամ, եւ նրանց դեմ իմ բերանի սրով կպայքարեն։ Ինչ է սուրը։ Համաձայն Եփեսացի սրտի 6-րդ գլխի մենք նկատում ենք, որ սուրը դա Աստծո խոսքն է։ Աստծո խոսքը գրված է, կգամ եւ խոսքով կպայքարեն նրանց դեմ։ Այսինքն Պերգամոնի եկեղեցում Սատանան դրել էր բուն, եւ ինքը ուզում էր այդտեղ ծռի Աստծո խոսքը։ Նա ուզում էր ծռի Աստծո ուսմունքը։ Խոտանքի մեջ, կոմդ քերի մեջ, որպեսի խոսքը կոտանքում ուշ չունենա։ Տերը դրա համար էստեղ իրեն ներկայացնում է որպես մեկը, որ ունի երկսայրի սուր։ Բայց ուզում եմ այս առաջարկը, որ Տերը անում է, քեզ ներկայացնեմ, ոչ մի եկեղեցու այսպես չի ասում, ինչպես սրան։ Ով որ հաղթի, ով որ հաղթի, նրան պիտի տան պահված մանանայից ուտելու։ Հովանով էտարանի մեջ Հովանեսը վկայում է, որ երկնքից իջած հասը Քրիստոսն է։ Եվ այդ մանանան Քրիստոսի խորհրդապատկերն է։ Եթե դուք ասեք, որ Քրիստոսին չեք ճանաչում, բա ինչ եք անում էստեղ, եթե չեք ճանաչում, ուրեմն ճանաչում եք, որ եկել եք էստեղ։ Բայց եթե ասեք, որ դուք ամբողջովին եք Քրիստոսին ճանաչում, դա այդպես չի։ Դուք դեռ տեղ ունեք, որտեղ Քրիստոսին պիտի ճանաչեք։
Եվ պետք է հասկանաք, որ Տերը կամենում է, որպեսզի այդ ճանաչողությունը ձեր մեջ զարգանա։ Հովանավետարան 17-րդ գլուխ 26-րդ խոսք։ Հայր, ես քո անունը անուն ճանաչեցրի եւ ելիս պետք է ճանաչեմ, որպեսզի այն ցերը, որով ինձ սիրեցիր, անոնց մեջ լինի ու ես անոնց մեջ։ Ճանաչողություն ձեր բերել Քրիստոսին, նոր ձևով ճանաչել Քրիստոսին, նոր բարձրունքի վրա։ Եթե որ դու ընկճվում ես, դու ասում ես ես ունեմ Քրիստոս, ոչ Քրիստոս ունեցող անձնավորությունը, արդյոք կարող է երբևիցե ասենք այդպես ընկճված վիճակ ունենա։ Ուզում եմ մի տեղ պատմեմ քեզ։ Վանաձոր քաղաքում շուկայի տարածքում կա մի այսպես փողոց, որը որ շուկայի փողոցն է։ Մեր ժողովուրդը դա անվանել է Լաչինի միջանցք։ Հենց այդպես։ Եվ այդտեղ տարբեր այսպես մարդիկ կանգնած առևտուր են անում։ 2001 թվականին ես այդտեղ կանգնած 2 ամիս առևտուր եմ արել։ Տեր ինչ որ աշխատանք է տանում իմ սրտից մեջ։ Մի անգամ ես այդտեղ կանգնած եմ, իմ կողքին կանգնած էր Աշոտ եղբոր, կինը Համլետա քույրիկը։ Մի մեծ ասած կին եկավ նստեց այդտեղ, այսպես գլուխը բռնեց սկսեց լացել։ Լացում էր։ Ողբալով, բարձր, մարդիկ լսում էին նրա ձայնը։ Եվ այդ Համլետա քույրիկը նայեց ինձ ու ասեց. «Մեր քույրիկն է»։ Որ ասես մեր քույրիկն է։ Ես շրջմից ու ասեցի, «Դե ի՞նչ անես»։ Հավատք չունեցող անաստված մարդ է, դրա համար էլ այդ օրին է։ Այս քույրիկը այսպես կտրուկ շրջվեց դեպի ինձ ու ասեց. «Ով չունի հավատք, ով չունի աստված, ես աստված ունեմ, ես հավատք ունեմ»։ Ասացի, «Եթե դու ունես աստված, ունես հավատք, բանջի ես այդ օրին, ով կհավատա այն աստծուն, որին դու ես հավատում»։ Միթե քո աստված այդպեսին է, որ դու այդպեսին ես։ Ուրեմն քո աստվածը, որ դու այդ վիճակի մեջ ես։ Մեկ էս քույրիկ ասես շրջմես դեպի ինձ ասես, «Դու արագավազ վաճիկն ես»։ Դեմքով ինձ չէր հիշում, բայց խոսքի ինտոնացիան եւ ուժը նրան հիշացրեց, որ մենակ արագավազ վաճիկ է, այսպես կարող ասես։ Մարդը պիտի ամուր լինի։ Ինչ է նշանակում սա, ինչ է նշանակում կյանքի արիքը եկել է քեզ ծածկել։ Ինչ է նշանակում սատանան եկել է միտեղ աթոռ դրել ու դու վախենում ես այդ աթոռից։ Ինչի՞ է դրել այդտեղ։ Եթե դու թույլ ես, եթե դու տկար ես, եթե դու չկաս, գոյություն չունես, այդ ինչն է պատճառը, որ սատանան եկել աթոռը դրել քո մոտ։ Ուրեմն դու ուշեղ ես, ուրեմն դու զորավոր ես, ուրեմն դու աստու մարդ ես, ուրեմն դու լուսավոր ես, ուրեմն դու օղ ես, դրա համար եկել է քո մոտ աթոռը դրել։ Հենց այնպես է քո մոտ աթոռ չես դնի։ Այդ ինչ ես խառնվել իրավ։ Պերգամոնի եկեղեցին խառնվելը ոչինչ չունի։ Եվ պիտի մտածի, որ այնտեղ կա խոսքի զորություն։ Դրա համար Հիսուս այնտեղ ներկայացնում է, որ ինքը երկսարի սուր ունի։ Վերցրու քո երկսարի սուրը։ Մտի աստու խոսքի մեջ, խորացի դրա մեջ, տես թե քոները քեզի համար ինչ էր արել Փառք Քրիստոսին։ Եվ այսպես մենք ունենք Քրիստոսին նորից ծնվելու այդ պահված մանանայից։ Եվ նրան պիտի տամ սպիտակ խիճ, այսինքն սպիտակ քար, որի վրա գրված է նոր անուն, որ ոչ ոք չգիտե, բացի նրանից ստանում է։ Շատ դաժան մի իրավիճակ է տվում։ Ոստ է Գևորգս պետք է այնտեղ անուն ունենա երկնքում, ու ես նրա անունը պիտի չիմանամ, պիտի գամ ասեմ, «Այ ախպեր ջան, որ անունը չգիտեմ, չգիտես, ոնց ասեմ քեզ, դե որ անունը չգիտեմ, այ անանուն ախպեր, ես չգիտեմ ինչ ասեմ»։ Սա անմտություն է։ Տերը նման բանը չի անում։ Բայց ինչի է գրված, որ ոչ ոք պիտի չիմանա, բացի նրանից, ով որ այդ ճանապարհը անցնում է, ով որ այդ անունը ստանում է։ Ուշադիր լսի, քո նեղությունը ես հասկանալ չեմ կարող, քո դժվարությունը ես հասկանալ չեմ կարող, ես չեմ կարող մտնեմ քո ցավի մեջ, չեմ կարողանա, հասկացի։ Ես խնդրում, աղաչում եմ քեզ, հասկացի, քո ընտանեկան խնդրի մեջ ես չեմ կարող մտնեմ դժվարա, ես քո ձեռքդ, երբ որ ցավում քո ձեռքի ցավի մեջ չեմ կարող մտնեմ, երբ որ դու ունես սրտի խնդրի, ես դրա մեջ չեմ կարող մտնեմ, չեմ կարող հասկանամ գլուխդ, երբ որ ցավում ա։ Եթե անգամ իմ գլուխը ցավա, քո գլխա ցավի մեջ ես մտնել չեմ կարող։ Քո ցավը քոնն է, քո ճանապարհը քոնն է։ Պողոս առաքյալը ասում է, «Բարի պատերազմ պատերազմեցի, ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի»։ Այդ պատերազմը քոնն է, այդ ընթացքը քեզ համար է տրված, դու ես այդ ընթացքով անցնողը։ Ոչ ոք այդ ընթացքը հասկանալ չի կարող, չկա մեկը, բայց հետա քրքիրը նաեւ, որ ձեր նմանների մոտ, մարդկանց մոտ, հենց մարդը ծնվում է, հենց մարդը ծնվում է, մարդուն տալիս են անուն, ու բավական է 3 օր ուշանա այդ անունը խառնվում են իրար, այ մարդը ծնվել է, անուն դրեք այդ մարդուն, բայց Աստված մեր նման չի, Աստված մեզ, երբ որ գալիս ենք, անուն չի տալիս, Աստված մեզ անուն տալիս է մեր կյանքի վերջում, վերջում, ճանապարհը ինչպես որ մենք ասում ենք, նա այդ տանցած ճանապարհի հիման վրա է այդ անունը տալիս։
Մենք այդ անունը սկսում ենք մշակել, մեր սկզբից մինչև վերջ, մենք այդ անունը սկսում ենք ձեռք բերել, ինչպիսի անուն պիտի ստանանք այնտեղ, ու երբ որ Գևորգը հասնի այնտեղ, իր անցած ուղու հիման վրա, իր անցած ճանապարհի հիման վրա, ես չեմ կարա նրա ճանապարհին գնահատական տամ, և նա այդ անունի նշանակությունը մենակ ինքը կիմանա, դրա լացերը, հատասուկները, դրա ցավերը, հառաչանքները, մենակ ինքը կիմանա, մենակ դու կիմանաս քո ճանապարհը, մենակ դու կիմանաս քո դժվարությունը, դու ուրիշ ոչ մեկը, բայց Քրիստոս քեզ հետ է, բայց Սուրբ Օգին քեզ հետ է, Տերը տվել է քեզ պարգևներ, որոնցով դու կարող ես պայքարել ու ասես այդ օրվան, որ դու ստանաս անուն, Աստված Քրիստոսին միանգամից անուն չտվեց, Քրիստոսը անցավ, մեռավ և հարություն առավ, և հարությունից հետո համաձայն գործկարակերով ստեղծի, Տեր ասես, դու իմ քահանայ պետն ես, Մելքիսեդեկին կարգին պես, ես այսօր քեզ ծնեցի, ո՞նց թե, նա շուտվանից կար, բայց հարությունից հետո Տերը նրան ասես, ես այսօր քեզ ծնեցի, երբ է քո ծննդյան օրը, երբ ես դու ծնվել, երբ Տերը քեզ կասի, ես այսօր քեզ ծնեցի, որպեսզի քեզ ասի, դու հավիտյան այսպիսի քահանա ես, ինչպես Քրիստոսին ասես, դու հավիտյան քահանա ես Մելքիսեդեկին կարգին պես, հո սկզբից չասես, վերջում ասես, օր նյանը Քրիստոսը, նա սեփական օրինակը մեզ համար է, որպեսզի ընկալենք, որ երբ որ Տերը մեզ տանում է շարապատներով, մենք չընկճվենք, ու սպասենք, որ Տերը մեզ մի հրաշալի անուն պիտի տա, որը ոչ ոք չի իմանալու բացի ինձանից ու քեզանից, ամեն մեկս մեր անունը պիտի իմանանք, ինչի դրա գնահատականը, դրա թանկությունը, ուրեմն մենք այսօր Քրիստոսի անվան թանկությունը պիտի ճանաչենք, հասկանանք ինչպես նա օրինակ ծառայեց, որպեսզի մենք էլ այդ նույն ձևով մեր կյանքի մեջ ընկալենք, եթե դու այդ հոգեբանությամբ շարժվում ես, մարդիկ կընկալեն, որ դու ազատ ես, նրանք կընկալեն, որ դու լուսավոր ես, նրանք կընկալեն, որ քո մեջ կյանք կա, քո մեջ, ու մարդիկ դեպի այդ կյանքը կգան, ուզում եմ ձեզ ուրախացնեմ, երեք չարաչի օրը մեր մոտ 4 հոգի ջրով մկրտվեցին և ընդունեցին Քրիստոսի հետ Աստծո ուխտը, բայց մի գաղտնիք եմ ուզում ասեմ ձեզ, այդ երիտասարդները արդեն պտխատու են, նրանք անընդհատ բերում են բերում հոգիներ, բերում են հոգիներ, անընդհատ իմ տուն նոր հոգիներ են գալիս, անընդհատ բերում են երիտասարդները, զարմանում են, որ Տերը ինչ պատխատու այսպեսի ծառներ աբերում, նրանք գալիս են, նրանք տեսնում են Քրիստոսին, նրանք բերում են ուրիշ մարդկանց, հետաքրքիր պրոցես է կատարվում, քո կյանքը նույնը պիտի լինի, թողնեն օրնի քեզ, որ ընկալես սա, և այսպես, եթե անգամ դու Պերգամոնի մեջ ես, եթե անգամ այն շրջանի մեջ ես, որտեղ Սատանան քո մոտ դրել աթոռ, ու նա ապրում այնտեղ, որտեղ դու ապրում ես, մի վախենա դրանից, այլ իմացի մի բան, որ քո կյանքի մեջ կա լույս, դրա պատճառով է խավարը հարձակվում քո վրա, քո կյանքի մեջ կա ճշմարտություն, դրա համար է խավարը հարձակվում քո վրա, քո կյանքի մեջ կա Աստված, դրա համար է խավարը հարձակվում քո վրա, մի վախենա սրանից, սա քո հոր թույլատվությունն է, եթե նա թույլատվել, նշանակում է նա նաև վերահսկում է, հզորացի, թող Տերը օրհնի քեզ, կանգնենք աղոթքի